Ողջույն պարոն Եվտիքին Խոսնակ, ներ հարցունեմ երկուսի համար, ինչպես կարող է Չեխիան աջակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսությանը։ Համեմ, որ ոչ միայն Չեխիան, այլ նաև բոլոր մեր միջազգային գործընկերները պետք է հնարավորինս ճնշումներ գործադրեն տարածաշրջան խաղաղություն բերելու հարցում, որովհետև Հայաստանը բազմաթիվ անգամ շեշտել է, որ պատրաստ է և ամեն ինչ անում է տարածաշրջանում երկարատև խաղաղություն հաստատելու համար, բայց մենք տեսնում ենք, որ մեր հարևան երկիրը այդ առումով այդքան աչքի չի ընկնում և միջազգային հանրությունը պետք է հստակ արձագանքի այն բոլոր քայլերին, որոնք որ ուղղված են այդ խաղաղությունը հաստատելու տապալմանը։ Իսկ մենք տեսնում ենք, որ Ադրբեջան օրինակ բազմիցս հրաժարվել է տարբեր միջազգային հարթակներում առաջարկվող հանդիպումներից, և ես պետք է ասեմ, որ իմ տպավորություն է, որ այս ժամանակահատվածում Ադրբեջանը հատուկ ժամանակ է ձգում խաղաղության գործընթացը ավարտին հասցնելու հարցում, այն պարագայում, որ քաղաքական ցանկության դեպքում ես չեմ տեսնում որևիցե կտրուկ պատճառ, որը որ կարող է խանգարել խաղաղության համաձայնագիրը, հավասարության և այն բոլոր սկզբունքների հիման վրա, որոնք որ հուլիսին Շարլ Միշելի ներկայությամբ համաձայնեցվել են Ադրբեջանի նախագահի և վարչապետի հետ միասին իրականացնելու։ Մենք չենք հասկանում, թե ինչպես կարելի է գալ համաձայնության, ունենալ հայտարարություն, որը արվել է Շարլ Միշելի կողմից, և մինչ օրս այդ հիմնարար սկզբունքների հիման վրա չունենալ խաղաղության համաձայնագիր։ Ինչևիցե ես վերջում ավելացնեմ, որ մենք շարունակելու ենք ջանքերը խաղաղության հաստատման ուղղությամբ, և այդ հարցում, ինչպես նաև ժողովրդավարության համարապնդման հարցում, Հայաստանը, դուք գիտեք, որ այլևս երկրորդ կարծիք չկա, որ Հայաստանը ժողովրդավար երկիր է, և տարածաշրջանում մենք առնվազն առաջատար ենք, և մենք շարունակելու ենք այդ ուղղությամբ քայլերը, մենք ունենք նաև մեր գործընկերների աջակցության կարիքը էլ ավելի խորացնելու այդ ուղղությունը, և կարծում ենք, որ մենք կհաջողենք թե խաղաղության, թե ժողովրդավարության զարգացման ուղղությամբ մեր քայլերում։ Շնորհակալություն։